Հարգելի ներկաներ, ողջունում եմ այսօրվա միջոցառումը նվիրված սպառողների իրավունքների պաշտպանության միջազգային օրվան, ինչի մասին է վերջո սպառողների իրավունքը։ Ես դա պատկերացնում եմ այսպես, երբ որ քաղաքացին բենզանլցակայանում տեսնում է, որ չափից սարքի վրա, որ ինքը գնել է 15 լիտր բենզին օրինակ, իրականում այդ գնված բենզինը պետք է լինի 15 լիտր եւ պետք է համապատասխանի այն ստանդարտին, որը հայտարարված է։ Երբ որ մեր խանութներում վաճառվում են խաղալիքներ մեր երեխաների համար, քաղաքացին պետք է վստահ լինի, որ պետությունը բավարար չափով ջանք է գործադրել, որ այդ խաղալիքները մեր երեխաների առողջությանը չվնասեն։ Երբ խանութում քաղաքացին գտնում է կատնամթերք, պետք է վստահ լինի, որ իր գնածը իսկապես կատնամթերք է, եւ այսպես շարունակ։ Ընդհանուր առմամբ մենք չպետք է մոռանանք, թե այս տարիներին ինչա տեղ ունեցել մեզ հետ, երբ մեր երկիրը ստացավ անկախություն, հանրային առևտրի ամբողջ համակարգը փոխվել է եւ մենք սկսել ենք սեղանիկներից, որոնք անկախության առաջին տարիներին առևտրային մի նոր ֆենոմեն էին։ Կան ժամանակներ, երբ մեր երկրում առևտրի հսկայական ծավալը տեղեր ունենում բառացիորեն մայթերին, եւ դա այն ցնցումների հետևանքներն են, այն պրոցեսների հետևանքներն էին, որոնք մեր երկիրը եւ ոչ միայն մեր երկիրը վերաբերեցին։ Բայց կարծում եմ հիմա ժամանակն է, որ մենք այս իրավիճակին ցուցաբերենք բոլորովին այլ մոտեցում, որովհետև սպառողների իրավունքների պաշտպանությունը բացարձակ առաջնահերթություն է մեզ համար, եւ մենք չպետք է առևտրային այս գործընթացները դիտարկենք կամ փոխկապակցենք սոցիալական ապահովության եւ սոցիալական պաշտպանության խնդրի հետ։ Այս օրերին այդ թեման շատ է շոշափվում, որովհետև եթե մենք այսպես ասած փողոցներում մայթերին, օրինակ մսի առևտուրը հանդուրժենք այն տրամաբանությամբ, որ մենք դրանով սոցիալական խնդիր ենք լուծում, դա նշանակում է, որ մենք հանդուրժում ենք, որ մեր երկիրը պետք է լինի ցածր ստանդարտների երկիր, ոչ միայն սպառողների իրավունքների պաշտպանության առումով, այլ նաև սոցիալական պաշտպանության առումով, որովհետև եթե մեր քաղաքացու սոցիալական պաշտպանության մեթոդը մայթին սանիտարական բոլոր կանոններին ի հակադրություն առևտուր անելն է, նշանակում է մենք այդ քաղաքացուն ասում ենք, որ մենք հենց այդ ստանդարտի սոցիալական պաշտպանություն ենք պատկերացնում ձեզ համար, քեզ համար։ Սա իհարկե բացարձակապես հարիր չի մեր երկրին, առավել ևս այսօր, առավել ևս երկրում տեղի ունեցած փոփոխություններից հետո։ Ընդհանրապես մեր մեծագույն խնդիրը առաջիկա շրջանում ստանդարտների բարձրացումն է, կամ ավելի ճիշտ ստանդարտների համապատասխանումը միջազգային չափանիշներին, եւ այս առումով նույնպես ես կարևորում եմ մեր համագործակցությունը Եվրամիության հետ, մասնավորապես համապարփակ եւ ընդլայնված համագործակցության պայմանագրի շրջանակներում։ Եվ այս ստանդարտների բարձրացումը եւ սահմանումը մեր արտադրանքի համար մեզ հնարավորություն կտա ի վերջո իրագործել նաեւ մեր կառավարության առանցքային ծրագրային դրույթներից մեկը, որը ամփոփված է կառավարության ծրագրի նախաբանում։ Մենք ասել ենք, որ պատկերացնում ենք Հայաստանի տնտեսությունը որպես արտահանմանը միտված։ Եթե այսօր ուշադիր նայենք մեր պայմանագրային իրավական դաշտը, կտեսնենք, որ մենք արտահանման հսկայական պոտենցիալ ուղղակի չենք կարողանում օգտագործել մի պարզ պատճառով, որովհետև մեր արտադրանքը շատ դեպքերում չի համապատասխանում այն ստանդարտներին, որոնք ընդունված են օրինակ Եվրամիությունում, Միացյալ Նահանգներում, Ռուսաստանի Դաշնությունում, Եվրասիական Տնտեսական Միության երկրների այլ տարածքներում, եւ հետեւաբար նաեւ այս նկատի ունենք, երբ ասում ենք, որ Հայաստանը պետք է լինի տեխնոլոգիական երկիր։ Եվ ուրեմն սպառողների իրավունքների պաշտպանությանը միտված աշխատանքը, որը շատ կարեւոր է, ունի բազմակի նշանակություն, դրանով մենք բարձրացնում ենք մեր երկրի ստանդարտները տնտեսապես, բարձրացնում ենք մեր երկրի ստանդարտները քաղաքականապես, բարձրացնում ենք մեր երկրի ստանդարտները ቱրիզմի առումով եւ ընդհանրապես բոլոր հնարավոր առումներով, այնպես որ այս թեման իրականում ոչ թե տեղային ըստ էության համապարփակ թեմա է,
որը կապված է մեր երկրի միջազգային հեղինակության հետ, կապված է մեր քաղաքացիների առողջությամբ եւ իրավունքների պաշտպանության հետ, եւ ըստ էության սա նաեւ քաղաքական նշանակություն ունի, որովհետեւ սպառողների իրավունքների պաշտպանության մասին խոսելիս մենք ընդհանրապես ասում ենք հետեւյալը. Այդ հարաբերությունները սպառողների եւ նրանց հետ առնչություն ունեցող ընկերությունների, բիզնեսմենների գործարար միջավայրը պետք է հենված լինեն ճշմարտության վրա, փոխադարձ հարգանքի վրա, որովհետև սա ամենակարևոր հենակետն է, որի վրա հնարավոր է կառուցել նոր իրականություն։ Այնպես որ ես շատ կարևորում եմ այս միջոցառումը, ամբողջ բովանդակությունը, որը կապված է այսօրվա միջոցառման հետ, եւ մեր բոլոր պետական մարմիններին, հասարակական կազմակերպություններին հաջողություններ եմ մաղթում այս գործունեության դաշտում։ Պետք է ընդգծել, որ վերջին տասնամյակում եւ գուցե մի քիչ ավելի երկար ժամանակ սպառողների իրավունքների պաշտպանության դաշտում բավականին ակտիվ աշխատող հասարակական կազմակերպություններ են ձևավորվել, որոնց աշխատանքը միանշանակ պետք է դրական համարել, եւ իհարկե կառավարությունը միանշանակ պատրաստ է համագործակցել այդ կազմակերպությունների հետ։ Նաեւ մենք միտված ենք էականորեն բարձրացնել պետական այն մարմինների աշխատանքի որակը, որոնք առնչություն ունեն սպառողների իրավունքների պաշտպանության հետ։ Իհարկե մեծ հաշվով բոլոր պետական մարմինների գործունեությունը կապ ունի սպառողների իրավունքների պաշտպանության հետ, ինչը նշանակում է, որ մենք պատրաստվում ենք մեր բոլոր պետական մարմինների աշխատանքի որակը բարձրացնել։ Շնորհակալություն։